հանդիպումը Գարիկ Սարգսյանի հետ էր։ Այո, ամեն ինչ նորմալն ընթացավ, ասեց ամեն ինչ կարգով էր աղբյուր։ Ինչքան ժամանակա որ դուք չեք կարող անջրել ձեր այգին։ Բաբշի չեմ կարում ջրեմ, որովհետև բերեն սղալ գործողությունն արեց, գործողությունը իմ դաշտը ջուր չի հանում։ Այդ պետքա օֆշի կանալի ջուրը փակեն։ Հա, այդ ովը գործը արել աղբյուր ջան, պետքա դեմը խփեն փակեն, բարձրան որ ջուրը լինի։ Սիվ աղբյուր, այդ կամ այսքան Գարիկ Սարգսյանը խոստացա որ երբ ջուրը կլինի ձեր դաշտը։ Առավոտ։ Վաղ առավոտյան կջրեք։ Իսկ եթե ջրեն դուք նաև ճանապարհ փակողներից մեկն եք։ Այո։ Նորից ճանապարհ եք փակել։ 100%։ Միան նշանակ է սանելու։ Այո, ասել եմ, սաղնել ասել եմ։ Եվ ինչ պարտասխանեց։ Ասեց նոման բան պետ չի, մենք ջրով կապավ ենք, ես էլ ասել բարի, սյու։